Բարևներ ձեզ, լիքը, ուզում եմ սենց արագ լայվ անեմ այս երեք հարցերի վրա կենտրոնացած, երեկոյան լայվ չի լինի, բայց լավ կլինի, հաստատ, շատ բարևներ ձեզ, որովհետև նայում եմ լրահոսը, նայում եմ որոշ անդրադարձեր Չինաստան-Իրան համաձայնության մասին, կատարված ոչ փորձագետների կողմից, բարև ձեզ եւ ոչ ճիշտ մատչաստի բացակայության պատճառով ոչ ճիշտ գնահատականներ են արված։ Մի քիչ, օքեյ, հավաքվում ենք, այդ շատ լավ է։ Ես իմ Telegram ալիքում դրել եմ տեքստի հիմնական մասը, հայտարարության Չինաստանի եւ Իրանի միջև ստորագրված։ Բարև Մարինա ջան, բարև Մելանի ջան, բարևներ, լիքը ողջույններ։ Ուրեմն սպասեք խոսեմ, բարև զոմբիներ, ուրեմն ես խոսեմ, հետո դուք սմայլիկ դրեք, օքեյ։ Ես գիտեմ, որ գրզոմ տենց քիչ եք մնացել, տենց 4-6 հոգի եք։ Բայց հեսա կխոսամ, հետո սմայլիկ կդնեք, կասեմ Չինաստան-Իրան, դուք ձև կտեք, որ դուք հասկանում եք, ու տենց սմայլիկ կամ ջղայնիկ կդնեք, որտև դեբիլ եք ձեր տիրոջ պես, ու փողի սատկած էլի ձեր տիրոջ պես, ու պրիչոմ թուրքի փողի սատկած, էդ էլ ձեր տիրոջ պես, ու ձեր տիրոջ տիրում մերն էլ ընդեղ իսկականից։ Ուրեմն շատ բարևներ ձեզ, Չինաստան-Իրան համաձայնագրի մասին այսօր կարդացի մի էսպիսի ստատուս Եվ շատ եմ խորհուրդ տալիս այդ մարդկանց, ում շատ հետաքրքիր է գեոքաղաքականությունը եւ այլն, էնտուզիազմից առաջ մի քիչ իսկապես մատչաստյով զբաղվեք, որովհետեւ այնտեղ գրված էր, որ Իրանը այս համաձայնագիրը Չինաստանի հետ, Չինաստան այս համաձայնագիրը Իրանի հետ ստորագրելուց հետո, Չինաստանի հանձին Չինաստանի արտգործնախարարի, Պրիվետ Աննե ջան, կատարում է ճամփորդություն Իրանի համար թշնամական երկրներ, Սաուդական Արաբիա, Էմիրատներ, Օման, բլա բլա բլա, ինչպես նաև Թուրքիա, ուրեմն Մերձավոր Արևելքի, որի մեջ մտնում ենք նաև մենք մեծ Մերձավոր Արևելքի գեոքաղաքական դաշտում, սևեր սպիտակներ չկան, ծայրահեղություններ չկան թշնամիներ։ Ես շատ լայվեր եմ արել, երկար բարակ լայվեր եմ արել, դերևս անցյալ տարի, նախանցյալ տարի, ներկայացնելով, որ կա Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, Իրան, դրանց շուրջ տարբեր ռեգիոնալ հարթույթներում իրենց հետ աշխատող Հարավային Աֆրիկա, օրինակ Բրազիլիա, Հնդկաստան, որոնք բազմավեկտոր, բազմաբևեռ աշխարհի են ձգտում եւ ցանկանում են որևէ կերպ մեծ պատերազմի չգնալ եւ կա արևմտյան բլոկը, որը գործում է շատ ավելի ագրեսիվ կերպով, որովհետեւ իր ժամանակը, որով նա կարող է ինչ որ ձևով փորձել եւ ներազդել չինական գիգանտի աճին, իսկապես սղանում է։ Այսինքն պակասում է նրա ժամանակը Եվ առհասարակ Իրանի հետ կնքված միջուկային համաձայնագրից Ամերիկայի Միացյալ Նահանգների նախորդ վարչակազմի դուրս գալը ապօրինաբար կատարվել էր հիմնականում Չինաստանին հարված հասցնելու համար։ Չինաստանը եւս այդ միջուկային համաձայնագրի մաս է։ Ես միշտ ներկայացրել եմ այս երկու, ուրեմն արևմուտք, այդ Pax Americana, որը ձգտում է մոնոկենտրոն, միաբևեռ աշխարհի կառավարման համակարգ ստեղծելուն եւ կա բազմաբևեռ աշխարհի համակարգը։ Այս մեկ բևեռը արևմտյան ցանկանում է, որպեսզի հարցականի տակ դրվեն երկրորդ համաշխարհայինից հետո արձանագրված աշխարհակարգի կանոնները գրված կանոնները եւ չգրված խաղի կանոնները։ Այդ իսկ պատճառով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում անընդհատ ներկայացնում է իր իսկ ստեղծած խնդիրները Մերձավոր Արևելքում եւ այլուր որպես հիմնավորումներ, Պրիվետ Ալեքսանդրա ջան, որպես հիմնավորումներ խուսափելու Չինաստանի եւ Ռուսաստանի Դաշնության, որոնք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներ են, իրար հետ հավասար հարթության վրա զրուցելուց, որովհետև իրենք այդ բայց երբ որ Օբաման ասում էր we are the exceptional nation, մենք բացառիկ ազգ ենք, մենք բացառիկ առաջնորդներ ենք այս մոլորակի եւ այլն, իրենք ցանկանում են իրենք վերևից մնացածին թելադրել, ինչպես վարվել եւ ունեն իրենք դրա համար տնտեսական միջոցները, իրենք ունեն ռազմական միջոցները։ Եվ կա Չինաստան, Իրան, Ռուսաստանի Դաշնություն բևեռը, որը չի ցանկանում վերանայել երկրորդ համաշխարհայինից հետո ստեղծված աշխարհակարգը, չի ցանկանում որևէ կերպ տանել հարցը դեպի պատերազմներ եւ
Եթե այս կողմը շարունակաբար իրականացնում է տարբեր դիվանագիտական, տնտեսական, բոլորը գլոբալ, հա, ռազմական գործողությունների այնպիսի սադրանքի ոչ, որ անընդհատ կամ ստեղծի բախման գնալու խնդիր, կամ ստեղծի քաոս, ապա այս կողմը տանում է խաղը այնպես, որպեսի մարի այդ սադրանքի աղբյուրները եւ ստիպի, որպեսի Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ նաեւ Բրիտանիան վերադառնան ճիշտ հենք ճիշտ բանակցությունների հենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում։ Այդ իսկ պատճառով ցանկացած հրահրված պատերազմ Մերձավոր Արևելքում, երբ որ անցավ Իրաքի, Լիբիայի սահմանները, Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, Սիրիայի դեպքում ասացին ոչ, այստեղ կանգնում է։ Այս պատերազմի գնացքը այստեղ կանգնում է։ Եվ այս երկու քաղաքակրթական բախման մեջ գտնվող երկրների արանքում կա նաև Իսրայել, որը ցանկանում է իր գերակա շահը եւ իր գերական նպատակը Իրանին ծնկի բերելը եւ դոմինանտ միջուկային հզոր ուժ ունեցող երկրի կարգավիճակի ձեռքբերումը ողջ մեծ Մերձավոր Արևելքի տարածաշրջանում իրականանալի դարձնել իր համար։ Այդ անելու նպատակով նա ցանկանում է, որպեսի սուննիտական բլոկի երկրները, դրանց թվում նաև այս Ադրբեջան կոչված անասունությունը, ինչքան կարելի է շատ համագործակցեն իր հետ, որպեսի ինքը ստեղծի հակաիրանական կոալիցիա։ Ինչով պայմանավորված էր Տրամպի կողմից ապօրինաբար այդ միջուկային համաձայնագրից դուրս գալը, ինչով պայմանավորված էր մաքսիմալ ճնշումների, սանկցիաների քաղաքականությունը Իրանի դեմ, գործողություն, որը չէր կարողանում վերահսկողության տակ ենթարկել Չինաստանին։ Այդ գործողությունը ենթադրում էր, որ Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն որևէ կերպ չեն համագործակցի Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Ոչ միայն տնտեսապես, այլ իրենց դիվանագիտական ներուժով։ Չեն կարողանա կանխարգելել այն պատերազմը, որը ցանկանում է տեսնել Իսրայելը բուն Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում։ Այս ամեն ուրեմն հատվածը, որ ես նշում եմ, կարելի է նույնիսկ վերցնել եւ ստեղծել դրանից բխող ենթահամակարգեր քաղաքական գծերի, տնտեսական, դիվանագիտական, ռազմական ոլորտներում, որից կարելի է կատարել ճիշտ հետևություններ։ Չինաստանը եւ Իրանը անկախ նրանից, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչպիսի սանկցիոն քաղաքականություն է վարում, կարողացան կամրջել իրենց հարաբերությունները։ Եվ սա նախատեսված էր վաղուց։ Չինաստանը սրան գնում էր վաղուց։ Չինաստանը չի ցանկանում Մերձավոր Արևելքում տեսնել ստեղծվող սուննիտա իսրայելյան բլոկ, որը գնում է ընդդեմ շիաների։ Որովհետև չի ցանկանում տեսնել պատերազմ, որովհետև ինչպես սկսեցի լայվս, չի ցանկանում, որպեսի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի իր ունեցած կարգավիճակը, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ունեցած աշխարհակարգը չփոփոխվի, այլ բերվի դիվանագիտական բանակցությունների այնպիսի հենք, որտեղ ԱՄՆ-ի եւ Բրիտանիայի հետ խոսում է հավասարը հավասարի հետ, պահպանելով ճիշտ մրցակցային գլոբալ պայմաններ։ Okay? Այսինքն այդ ենթատեքստից ելնելով նա բալանսավորող դեր է խաղում ողջ մեծ Մերձավոր Արևելքում։ Երբ որ Իսրայելը եւ Տրամպի վարչակազմը ձեռնամուխ եղան միջուկային համաձայնագրից դուրս գալու, ստեղծելու այդ Աբրահամյան համաձայնագրերի հիման վրա իսրայելա-սուննիտական բլոկը, իրենց բոլոր այս գործողություններում արկա էր մեկ ընդհանուր կոմպոնենտ, որն էր Չինաստանի ցանկացած նախագիծ այդ երկրներում կամ ամբողջապես դուրս հանել, կամ սահմանափակել, կամ եղած եւ անսահմանափակելի իր ինչ որ նախագծին ստեղծել դրան հարիր մրցակցություն։ Բուն Իսրայելից դուրս է եկել չինական կարևորագույն նախագծեր։ Նույնը Սաուդական Արաբիայում, նույնը Էմիրատներում։ Այդ երկրները, Էմիրատները, Սաուդական Արաբիան, Բահրեյնը, Քուվեյթը, մյուսը, նրանք էլ չեն ցանկանում պատերազմ։ Եվ իրենք տրադիցիոն 50-ականներից ի վեր, որքան որ պատերազմը հրահրվել է, միշտ է հրահրվել դա։ Իրաք-Իրան պատերազմը առհասարակ Սադամ Հուսեյնին Ամերիկայի կողմից, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Իրաքում իշխանության բերելը ունեցել է այդ նպատակը, որպեսի Իրանին ծնկաչոք անի, որպեսի Իրանին սկսի պատերազմ։ Եվ եղավ։
Եվ ջարդ կերավ։ Եվ այդ պատերազմից հետո, որտեղ Իրանը կրեց հսկայական կորուստներ, ինքը վերագնահատեց տարածաշրջանում իր ռազմավարությունը եւ ստեղծեց իր արբանյակային պաշտպանական շղթան այնպես, առաջնագիծ այնպես, որ բուն պատերազմը իր տարածքում տեղի չունենա։ Մյուս երկրները, Իրաքն էլ հետը, միշտ տրադիցիոն պահել են հետնադրնային բանակցությունների ալիքներ։ Դա կարող է լինել Սաուդական Արաբիայի կամ Էմիրատների արքայական ընտանիքների ինչ-ինչ անդամների միջոցով, ֆորմալ, ոչ ֆորմալ, հատուկ ծառայությունների միջոցով։ Իրենք պատերազմ չեն ուզում, առհասարակ ես դավանաբանական կոնցեպտի մեջ, իրենք պետք է խուսափեն ըստ Ղուրանի, երկու կողմն պետք է խուսափեն սունիտա-շիիտական բախումից։ Ամեն գնով։ Եվ Չինաստանը այդ բալանսավորող դերն է ուզում խաղալ Մերձավոր Արևելքում, որ տեղի չունենան այնպիսի մանիպուլատիվ գոյակցություններ, իրադարձություններ, որոնք տեղի կգտան այդպիսի մասշտաբային պատերազմի։ Եվ բազում անգամներ նշել եմ, այնտեղ որտեղ Չինաստանը հանդես է գալիս իր տնտեսական դիվանագիտական լոկոմոտիվով, այսինքն տնտեսությունն է, տնտեսական ծրագրերն են, որ օգտագործում են որպես դիվանագիտական առավելություն։ Այդտեղ Ռուսաստանի Դաշնությունը հանդես է գալիս ռազմական որոշակի քաղաքականությամբ եւ իրենք այդպես պահում են բալանսը, որպեսզի շատ մեծ բախում չլինի եւ ստիպեն Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրիտանիան գան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում բանակցությունների սեղանի շուրջ առանց որևէ մեկին վախեցնելու, ինչպես հիշում եք, 2 շաբաթ է Ամերիկայի Միացյալ Նահանգները Չինաստանին ասում են, որ իր հետ խոսելու են ուժի տեսանկյունից, իրենց թելադրելու են, ինչին շատ անտրադիցիոն ձևով, այսինքն Չինաստանին ոչ սովոր ոճով, Չինաստանի արտգործնախարարը ասել էր, մենք ոչ մեկի թույլ չենք տալիս մեզ հետ ուժի դիտանկյունից խոսել։ Եվ առհասարակ կան պրոտոկոլային պայմաններ, որոնք չի կարելի խախտել։ Այսինքն, երբ որ դուք կարդում եք, որ Չինաստանում այս կարևորագույն համաձայնագիրը ստորագրելուց հետո Չինաստանի արտգործնախարարը գնալու է պաշտոնական այցերով Սաուդական Արաբիա, Էմիրատներ եւ այլն, դա չի նշանակում, որ այս մեկի հետ կնքեց ախպերություն, ընկերություն, գնաց այնտեղ իր դուշմանների մոտ։ Այդպես չի, այտենց մենակ Հայաստանի ներսում 3-4 օրը ծնված փորձագետների կարճամիտ ուղեղներում է։ Ինչի դեպքում ձեզ արգելված է ուղակի ստատուսներ գրել։ Ինչքան էլ որ գայթակղությունը մեծ է։ Այդ համաձայնագիրը ընդհակառակը թեթևացնում է այդ երկրների իրավիճակը, որովհետև իրենք վասալային կարգավիճակում են, իրենք չեն կարողանում ԱՄՆ-ին, Բրիտանիային այնպես վարվել, որ իսկապես իրենց չտանի պատերազմի։ Իրենք ուզում են տնտեսական զարգացում, փոխհարաբերություններ եւ այլն, բայց իրենցից ոչ մեկը չի ուզում, որ Իսրայելը լինի միակ միջուկային դոմինանտ ուժը ամբողջ Մերձավոր Արևելքում։ Այդ Իսրայելն է ինքն իր համար այտենց որոշել։ Եվ դրա երաշխավորը Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, որոնք պաշտոնապես իսկապես ճանաչել են նրանց հոլոկոստը օրենսդրական ակտերով, որոնք պաշտպանված են հատուկ պաշտպանության նախարարությունների միջև մեծագույն համաձայնագրերով, լայնածավալ ընդարձակված համաձայնագրերով, մեկը մյուսի պաշտպանությամբ է զբաղվում։ Եվ այդ լինիան, Բեգին Սադատի լինիան, որ չպետք է ուրիշ այլ երկիր ունենա միջուկային պոտենցիալ եւ այլն, որպես պատրվակ օգտագործելով հրահրում են պատերազմներ։ Իսկ Չինաստանը ընդհակառակը գերտերություն լինելով այսքան տարի, ուղիղ վերջին 2 տարիների ընթացքում ամեն տեղից արևմտյան բլոկը դուրս էր բերում չինական տնտեսական շահը Մերձավոր Արևելքից, որպեսզի Սաուդական Արաբիան, Էմիրատները չունենան այդ ուժը դիմակայելու դեպի ռազմական գործողություններ տանող իսրայելա-ամերիկյան տանդեմին։ Նրանք մի կերպ հետաձգեցին Պաղեստինի հանձնումը Իսրայելին, հետաձգեցին Իրանի հետ պատերազմը, մտնելով դիվանագիտական հարաբերությունների մեջ Իսրայելի հետ, եւ առհասարակ իրենք գտնում են, որ իրենք եւս պետք է ինչ որ ընդարձակված տարածաշրջանային անվտանգության համաձայնագրի մեջ մտնեն։ Այսինքն այդ գիծը, որ առաջ են տանում Չինաստանը եւ Ռուսաստանի Դաշնությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, շատ շահավետ է թե Իրանի եւ թե սուննիտական երկրների համար, որովհետեւ իրենք ասում են, չպետք է լինի անվտանգային համակարգ միայն սուննիտական երկրները եւ Իսրայելը տարածաշրջանում ուժ երկրներ էլ կան եւ փոխզսման համակարգեր պետք է լինեն,
որտեղ նաև Իրանն էլ իր մաքսիմն է դրել, որ որևէ ամերիկյան եւ նատոյական զորք մերձավոր արևելքում չպետք է լինի։ Բիզնես, այո, ճիշտ հարաբերություններ, այո, նստենք սեղանի շուրջ, խոսենք, այո։ Բայց անընդհատ այս խնդիրները պահվում են, որպեսզի այդ պատերազմի առիթը լինի, դա կարող է լինի Պաղեստինը, կարող է լինի արևելյան միջերկրականի նավթի գազի ռեսուրսները, հազար ու մի բան կարող է լինի։ Չինաստանը այսպիսով ներս գալով որպես դոմինանտ ուժ 2 տարի անընդհատ ուտելով Տրամպի Էրդողանի խաղերից, Տրամպի Սաուդական Արաբիայի ջահել թագաժառանգի գործողությունների հետևանքով իր պրոյեկտների փակում թքեց ամերիկյան բոլոր սանկցիաների վրա եւ ինչպես նախատեսել էր դեռևս 2015 թվականից, եթե խորանանք նաեւ 90-ականներից, բերեց եւ հասցրեց գործը ընդլայնված համագործակցության համաձայնագրի Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Դա երեք չի նախատեսված եղել։ Երեք չառաջի օրը չէր նախատեսված, երեք էլ եկավ ստորագրեց, այսօր էլ ասում եք վաղն է գնաց դուշմանի մոտ։ Այդպես չի դա։ Նա ցանկանում է բալանսավորել եւ թույլ չտալ պատերազմական գործողություններ եւ ստեղծել մետաքսյա ճանապարհի երկայնքով եւ լայնքով իր դոմինանտ ուժը, իր բալանսավորող ուժը, որպեսի որևէ սադրանքներ անգլո-ամերիկյան կոնգլոմերատը չիրականացնի։ Իսկ դրա մասին ես բազում լայվեր եմ արել։ Ստատուսներ գրելուց առաջ մարդիկ կան, որ գիտեն որոշ լայվեր նայում եք, կոպիա եք անում կամ բան, բայց այն խոր գեոքաղաքական լայվերը սկզբից մինչև վերջն եք, այդպես բաներ գրելուց առաջ, որովհետև դա հստակ ապատեղեկատվություն է։ Չինաստանը գնաց Իրանի հետ այսինչը ստորագրեց, հետո հաջորդ օրը գնաց իր թշնամի պետություններին, որ really չկա թշնամի պետություն։ Միակ հակառակորդ որպես սահմանվածը Չինաստանն է ՆԱՏՕ-ի կողմից, բրիտանա-ամերիկյան կոնգլոմերատի կողմից, որպես գործիք օգտագործելով Թուրքիան, որովհետև ամենաբազմամարդ բանակն է ապահովում ՆԱՏՕ-ի համար եւ աշխարհագրական դիրքը, գեոկաղաքական դիրքը ամենաբարենպաստն է այս բոլոր գործողությունները համակարգելու համար։ Եվ անցյալ շաբաթ էլ ես դες ներկայացրել էի, ինչպես է Իսրայելը տալիս իր հետաքրքիր ազդանշանը, որ ժամանակն է, որ Թուրքիա-Իսրայել իրականում բավականին ջերմ հարաբերությունները ստվերից դուրս գան, այդ թվացյալ իբրև թե հակամարտությունը կամ անհամաձայնությունները, այսպես անվերադառնալի անհամաձայնությունները երկու կողմի միջև, որ դա քող էր, վերջապես մի կողմ քաշվի, եւ Թուրքիան եւ Իսրայելը սկսեն արդեն այնպես աշխատել, որ Թուրքիան եւս միանա այդ Սաուդական Արաբիա, Էմիրատներ, Իսրայել, Բահրեյն, Օման, Մորոկո, Սուդան, այս ամբողջ համակարգին, այսինքն բոլոր սուննիները գան այս կողմ, ընդդեմ Իրանի։ Եվ Չինաստանը մտավ։ Չինաստանը միևնույնն է, ասած թքել եմ ես քո սանկցիաների վրա, ու իրավունք ունի թքելու, որովհետև այդ համաձայնագրի անդամ երկիր է նաև ինքը, միջուկային, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ուխտադրուժ կերպով են դուրս եկել համաձայնագրից։ Այսինքն, ախպեր ջան, դու տենց սանկցիաներ դնում ես, դիր։ Ես դնում եմ քո սանկցիաների վրա։ Կոպիտ ասած, բայց Չինաստանը այդ արեց։ Չինաստանի անցյալ շաբաթվա հայտարարությունը ԱՄՆ-ին դա էր։ Ասաց, հա, գնում եմ համաձայնագրի կմախքը 2015 թվականից ի վեր գծված է, դուք ձեր համաձայնությունը տվել եք, մենք նստել ենք Չինաստան, Գերմանիա, Ֆրանսիա, Բրիտանիա, Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, նստել ենք, համաձայնեցրել ենք այս միջուկային խրթին համաձայնագիրը, ստեղծել ենք հատուկ ֆինանսական ինստրումենտ, որը տեղակայված է Ավստրիայում, որպեսզի թափանցիկ կերպով եվրոպական նշված երկրները իրականացնեն առևտուր Իրանից, այսինքն ոչ մի սև շուկա, դուք հստակ կտեսնեք ինչ գումարներ են գնում գալիս, ինչի համար են ծախսվում, եկեք ծաղկեցնենք ռեգիոնը։ Բայց Իսրայելը նախանշել է, որ Իրանը չպետք է լինի տարածաշրջանային աշխարհաքաղաքական ուժ ներկայացնող երկիր։ Ինչու՞։ Ով է դա որոշել։ Ինչու է նա դա որոշել։ Եվ Պաղեստինյան խնդրի ուժեղագույն պաշտպանը Իրանի Իսլամական Հանրապետությունն է, որին չի կարողացել վասալային կարգավիճակի բերի բրիտանական գահը արդեն 300 տարի է։ Եվ միջ կրոնական հետաքրքիր երկխոսությունը սուննիտական Սաուդական Արաբիայի եւ շիիտական Իրանի Իսլամական Հանրապետության միջև ինքը շատ ավելի խրթին շերտեր ունի, քան այդ իբրև թե այդ երկու երկրները իրար թշնամի են ու չգիտեմ ինչ, դուք չեք հասկանում, որ տոնկոստի վաստոչного мира։ Ու չի կարելի այդպես ստատուս գրել։ Չինաստանը դավաճանեց գնաց այս կողմ այն կողմ։
100 անգամ նշել եմ կա աքսիոմ մեծ մերձավոր արևելքում բոլոր երկրները գոյատևում են ուղիղ այնքան պահպանում են իրենց ինքնությունը եւ ինքնորոշման իրավունքը ուղիղ այնքան որքանով իրենք վարում են ճկուն բազմավեկտոր արտաքին քաղաքականություն խնդիր որը ոչ մեկ չէր տիրապետում բայց 2018-ին ստեղծվեց արհեստական օրակարգ որպեսի գային ու մերժեին Սերժ ասելով որ ինքը այս աթոռին նստում են աթոռին այս կոմենկում իրենք բոլորը իրար հետ ունեն նորմալ փոխհարաբերություններ որտեվ կա մեկ ընդհանուր ճարիք դա այդ արևմտյան այդ կոնգլոմերատը որը անընդհատ ստեղծում է այդ ֆիթիլը պետքա պահի պետքա Իրանին ծնկաչոքանի պետքա թուլացնի իսկ Իրանը շատ կարևոր է Չինաստանի գեոքաղաքական հենքը պաշտպանելու համար այդ բալանսը պաշտպանելու համար շատ կարևոր դեր է խաղում Եվ Չինաստանը ամբողջ սանկցիոն համակարգի գործարկման ժամանակ շարունակել է համագործակցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ասելով որ ես այդ համաձայնագրից դուրս չեմ եկել, այդ համաձայնագրից բխում է իմ պարտականությունը, ճիշտ տնտեսական հարաբերություններ պահպանել, դա լինի նավթի գնումները, դա լինի դեղորայքի բուժմիջոցների ապահովումը, դա լինի այլ տնտեսական ոլորտի հարաբերությունները, եւ սկզբում, երբ որ կորոնավիրուսի բաց էր թողվել, ինքը ազդել էր Չինաստանի եւ Իրանի փոխհարաբերությունների վրա, որովհետեւ չեն կարողանում զուտ սանկցիաներով երկուսի միջև փոխհարաբերությունները կասեցնեին։ Հետո երբ որ վիրուսը շատ այսպես արմատական ձևով տարածված էր թե Չինաստանում, թե Իրանում, անմիջապես ամերիկացիները առաջինն են, որ ասում են երկու երկրների միջև թող բոլոր ավիափոխադրումներ, նավափոխադրումներ, տրանսպորտային կապ ամբողջովին վերանա, դա նշանակում է առևտրային բոլոր հարաբերությունները, դա նշանակում է խեղդել Իրանը։ Եվ Չինաստանը անմիջապես ձեռնամուխ եղավ այդ խնդիրը լուծելու, վերականգնելու ինչքան կարելի է հարաբերությունները առևտրային Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այսինքն այդ պահը օգտագործեց, որպեսզի հետաձգվի այս համաձայնագրի կնքումը, ինքը շատ ավելի շուտ պետք է լիներ։ Շատ ավելի շուտ պետք է լիներ։ Այսինքն где-то 2019-ին ամենաուշը գարնանա, նախանցած տարի ժամանակ ինքը պետք է արդեն տենց աշխատելիս լիներ։ Իսկ հիմա իրենք կարողացան հաղթահարել եւս մեկ խոչընդոտ եւ անցնում են անպարփակ հարաբերությունների եւ այդ իսկ պատճառով պատահական չէ որ այսօր Իսրայելյան մամուլում նշում են որ Իրան-Չինաստան այս տնտեսական համաձայնագրի լինելը ֆետա կոմպլի ինքը փաստ է ինքը կա արդեն դա ոչինչ չես կարող անել ասում է փաստորեն խաթարում է մեր տարածաշրջանային նախագիծը Այն որ մենք ցանկանում ենք այդ սուննիտա իսրայելյան բլոկը ստեղծել հակաիրանական, Չինաստանը թույլ չի տալիս։ Իսկ Չինաստանը պարտադրում է, որ բոլորը խնդրում ենք բանակցային սեղանի շուրջ, ամեն ինչ բանակցային սեղանի շուրջ։ Ես շատ անգամներ եմ նշել, Ռուսաստանի Դաշնության Չինաստանի տեսանկյունից կարևորագույնը այն է, որ միջուկային համաձայնագիրը, ինչպես որ գրված է, օրենքի տարի համաձայն, իրականացվի ԱՄՆ-ի եւ Բրիտանիայի կողմից։ Առանց պատերազմի, առանց որևէ սադրանքների, իրենք ցանկանում են երկու երկրներն վերադարձնել Ամերիկայի Միացյալ Նահանգները դե յուրե եւ դե ֆակտո է դուրս եկած, Բրիտանիան դե ֆակտո վերադարձնել միջուկային համաձայնագիր, որովհետեւ դա կվերստեղծի հավասարակշռությունը տարածաշրջանում այնպես, որ բոլոր բազմակողմանի համաձայնագրերի միջոցով կարելի է ընդհանուր անվտանգային համակարգ ստեղծել։ Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը ասում են. Սիրելի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Բրիտանիա, երբ որ դուք ստեղծում եք իսրայելա-սուննիտական կոնգլոմերատ անվտանգության, դա կես տարածաշրջանի անվտանգությունն է։ Եվ երբ որ Իսրայելը բացիված խոսում է, որ ինքը սա ստեղծում է որպես հակա-իրանական բլոկ, դուք բալանսը տարածաշրջանում ամբողջովին ջնջում եք։ Եթե խոսում ենք տարածաշրջանային անվտանգության մասին, ապա այդ համակարգում ներգրաված պետք է լինեն բոլորը։ Իրանը, Իսրայելը, Սաուդական Արաբիան, մյուսը պետք է ստեղծվեն փոխվստահության այնպիսի համակարգեր, առանձին համաձայնագրերով, չգիտեմ, կոմպլեքս համաձայնագրերով, որը թույլ չի տալիս ռազմական գործողությունների բախմանը, թույլ չի տալիս որևէ ճեղք, որպեսի տարածաշրջանը ողողվի ահաբեկիչներով, ծայրահեղական գաղափարախոսությունների, որոնք հետո տան ճյուղեր, հետո այդ ճյուղերը սկսեն ամբողջ տարածաշրջանի բարիքները սև շուկայում իրացնել որից շահ պոկի նույն Իսրայելը, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, նույն Թուրքիան, այսինքն այդ բռնության շղթան երբեք չի փակվում։
Սրա մասին է Չինաստան-Իրան համաձայնագիրը։ Իր հետ ձեռք-ձեռքի բռնած զուգահեռ կարևորվում է միջուկային համաձայնագիր վերադարձնելը Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որտեղ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Իսրայելին հաջողվեց ռազմական գործողություններ բերել բուն Իրանի տարածք, այդ դեպքում իրենք իջիկ են սարքելու այդ ամբողջ համաձայնագրից։ Ու այս շատ նուրբ հավասարակշռությունը առհասարակ գնա ու բռնկվի մեծագույն պատերազմ։ Եվ իրենք ցանկանում են քաղաքական ճանապարհով ամեն ինչ լուծել։ Որտեղ Թուրքիան արդեն իսկ ողջևորված այս ամեն ինչից ինքը ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգները նրանց հանդեպ չէին դնում սանկցիաներ, ասում էր ես կլինեմ քո համար Չինաստանի փոխարինիչ։ Այսինքն Չինաստանի պրոյեկտները դուրս գան, ես դուրս կբերեմ էլեկտրական ավտոմեքենաների շուկան իմ մոտ զարգացրու, այսինչի իմ մոտ զարգացրու, թող իրան վատ լինի եւ այլն։ Այսինքն խաղը բազմաշերտ է եւ շատ նուրբ է եւ միևնույն ժամանակ ինքը դաժան խաղ է, որտեւ այդ խաղում դու պետք է ունենաս երկաթյան նյարդեր, առավել եւս Հայաստանի պես փոքր երկիրը, որպեսզի չքաշքշվես։ Այսինքն օրստորե փոփոխվող տարբեր ձևաչափեր ընդունող ուրեմն բանակցություններում տարածաշրջանային դու քո տարածքը չկորցնես, դու քո ուրույն խոսքը, այն ինչ որ քո ռազմավարական կարևորությունն է, դու չպետք է կորցնես։ Իսկ մեր Թավիշը կորցրեց, Թավիշը այդպես էլ հենց ստեղծված էր որպեսի կորցներ։ Թավիշը հենց դրա համար է կատարվել, ամբողջ Թավիշը Հայաստանում տեղի ունեցած իր ամեն ինչով, Իրանի փորձագիտական համայնքի կողմից ներկայացնում են որպես Իրանի ռազմավարական թուլություն պատճառելու մեծ օպերացիա։ Իրանք 60 միլիոն են, մենք 3 միլիոն ենք, իրանք ուրիշ ձև են սա տեսնում, եւ դա պարապանյաց։ 80 միլիոնանոց Թուրքիան ուրիշ ձև է դա տեսնում։ Ու էդ էլ պարապանյաց։ Ու չի կարելի գրել, այս ինչը թշնամի է, այն ինչը չգիտեմ ինչ է, չի կարելի այդպես բաներ գրել։ Այստեղից անցնում ենք արդեն նշածս երկրորդ կետին, աղքը թե արտգործնախարարության հայտարարությունը։ Կարդում ենք արտգործնախարարի հայտարարությունները, ասում ենք, որ լավ է, ճիշտ բաներ է ասում։ Լսում ենք աղքը, լսում ենք հիվանդ հոգեկան կապիտուլյան դավաճան կապիկ անասուն շուն հայվան յետիմի հայտարարությունները տարբեր գյուղերում եւ հասկանում ենք, որ Թուրքիայի հետ մերձեցում է կատարվում։ Եվ այստեղ դիլեմա է առաջանում. ում ենք հավատում։ Արդյոք արտգործնախարարությունը հետաքրքիր դիվանագիտական իր հենքը օգտագործելով կարողանում է ինչ-որ չինական պարիսպ աշխատեցնել այդ զառազայններ չթողնել, թե ուրիշ բան է այստեղ կատարվում։ Եթե մեր արտգործնախարարությունը անթափանցելի է այդ ուժերի համար կամ թափանցելի է, բայց շատ ավելի քիչ արդյունավետ, քան իրենք ցանկանային։ Ինչպիսի ճանապարհներ են նրանք դիմում։ Այդ թուրքա-բրիտանական տանդեմը տեխնոլոգիաները, որ ես բազում անգամ նշում եմ որպես ներքաղաքական դաշտը քաոսի վերածելու մեթոդաբանություն, ինքը գոյություն ունի նաև արտաքին քաղաքական սեգմենտում։ Մի ընդհանրություն կա նման դեպքերում, բրիտանացի գիտնականները բացահայտել են, որ եթե արտգործնախարարությունը անթափանցելի է, ապա դու ջարդում ես հիմա ԱԾՆ-եր ջարդել, ԱԾՆ-ը չգիտեմ ինչեր է այնտեղ կատարվում, հա, դու պետք է ինչ-որ այդպես ուժային համակարգով փորձես ներթափանցել։ Կոկոլիկի նշանակած աղքը ինքը թրքամետ է եւ սորսամետ է։ Այն ինչ նրանք չեն կատարում ԱԳՆ-ի վրա ճնշում իրագործելով, իրանք կատարում են անվտանգության ազգային ԱԱԾ-ի ու աղքի միջոցով։ Այս քիչ առաջ նշեցի Թուրքիա-Իսրայել հարաբերությունները, որ իբրև թե կա խորը տարաձայնությունների քող, որ իբրև թե այս երկուսը իրար հետ 3-4 տարի է չունեն։ Իրենց փորձագետները այլ բան են նշում։ Արտաքուստ դիվանագիտական հարաբերություններ չկան, իբրև թե փչացած են։ 1949 թվականից Թուրքիան ճանաչել է Իսրայելը, ունեցել է ամբողջական դիվանագիտական հարաբերություններ եւ մի քանի էտապներ կան, որտեղ իրենք անցել են կլանդեստային էտապի փոխհարաբերությունների։ Այսինքն արտաքուստ պետք է ձևացնել, որ իրենք թշնամիներ են, ներքուստ շարունակել օպերատիվ կապը միասին։ Ովքեր են պահպանում այդ օպերատիվ կապը։ Հատուկ ծառայությունները։ Բրիտանական MI6, Մոսադը,
Վայսա ջան, շատ ճիշտ ասացիր։ Եվ Թուրքիայի MIT-ն։ Սովորաբար հանդիպումների կետ է հանդիսանում Հորդանանը։ Հորդանանում շատ են սիրում այս ուժերը հանդիպել, բանակցել եւ այլն։ Այս ամբողջ ընթացքում Իսրայել-Թուրքիա, օրինակ, առևտրային փոխհարաբերությունները աճել են եւ շարունակում են աճել։ Այն, ինչ չպետք է խոսեն իրենց արտգործնախարարները, որովհետև արտգործնախարարը դա մի բան է, որը երբ որ գնում է հանդիպման, դա պաշտոնական այց է, եւ կատարվում է պաշտոնական ռիլիզ, եւ բոլոր փորձագետները ամբողջ աշխարհում կատարում են որոշակի հետևություններ դրանից։ Ամբողջ Աբրահամյան համաձայնագրերը, որ կնքել են Բահրեյնը, Էմիրատները, Սուդանը, Մորոկոն, Իսրայելի հետ, ամբողջովին բանակցված էին հատուկ ծառայությունների կողմից գաղտնի հանդիպումների ընթացքում։ Դուբայում, Սաուդական Արաբիայում։ Կանու լայվ աղապում։ Բեմետա։ Սաուդական Արաբիայում, Դուբայում ու Հորդանանում։ Ու այնտեղ իրանք հավաքված որոշում են Պաղեստինի հարցը, այդ հատուկ ծառայությունները։ Այսօր երբ որ արտգործնախարարը ասում է, որ արտգործնախարարությունը նման բանակցություններ չի վարում, то есть արտաքին քաղաքականության գծի մասին պետք է խոսի արտգործնախարարությունը, ու եթե արտգործնախարարությունը չի ասում, որ Թուրքիան թշնամի չէ, հա, նշանակում է այդ ֆրազը ինքը չի ասել, բայց դա էր։ Այսինքն մենք այտենց բան չենք ասել, աղքն է ասել, գնացեք աղքին դիմեք։ Այստեղ իմ համար միշտ արդեն 3 տարի է արտգործնախարարության մասին այս պատկերը կա, որ իրան միտեղ գերի են բռնել, ձեռքերը ոտքերը կապել են, ասես բերանը կապել են, ու ինքը ինչ որ մի բան ցենց ձեռքում ինչ որ մի բան կա, որով ինքը կարողանում է մենակ ինչ որ խրթխրթացնի պատի վրա ինչ որ մեսիջներ օգնության SOS գրի բան էս կոմենկով։ Այսինքն ասում է փնտրեք շան գլուխը հատուկ ծառայություններում, փնտրեք աղքում, ամենայաղք բանը այդ Արմեն Գրիգորյանն է։ Եվ ամբողջ Արցախյան պատերազմից առաջ էլ, Արցախի առևտուրը, Արցախը վաճառելը, Հայաստանը վաճառելը եւ այլն, բանակցվել է ԱԱՑ պետերի ու ոչ պաշտոնական էմիսարների կողմից, եւ մինչեւ հիմա շարունակվում է։ Այսինքն ինչ է ստացվում, հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, ոչ պաշտոնական էմիսարներ գնում գալիս են, օպերատիվ կապը պահպանում են, իրենք փաստաթղթերի շուրջ համաձայնության գալիս են, իրենք առևտրի շուրջ համաձայնության գալիս են, հետո բերում են արտգործնախարարությանը, կանգնեցնում են փաստի առջև։ Հեսա ապրիլի 2-ին լինելու է Ադրբեջանի, Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարների միջև հանդիպում։ Այդ հանդիպման ընթացքում ինչ են իրենք խոսելու, ապա շրջափակման մասին։ Արդեն իսկ սահմանված էր 3 կողմերի միջև աշխատանքային խմբերի փոխվարչապետների մակարդակով իրականացնել այդ ապաշրջափակման ուղղված կոնկրետ աշխատանքներ, առանց գերիների թեման առաջնային դարձնելու։ Խարատյանը վկայի ու Ալեքսանդրա ջան, ինքը հենց այդ ֆունկցիանել կատարում է, կատարել է պատերազմի ընթացքում, պատերազմից առաջ, Տավուշյան դեպքերից առաջ, Տավուշյան դեպքերի ժամանակ։ Այսինքն այստեղ ԱԳՆ-ն ճիշտ է ասում, անկեղծ ասում, որ իրանք ոչ մի բան չեն անում, բայց դա չի նշանակում, որ ոչ մի բան չի կատարվում։ Ու մենք գալիս կանգնում ենք փաստի առջև։ Ապրիլի 2-ին լինելու է այդ հանդիպումը եւ պարզում է ապրիլի 7-ին էլ կապիտուլյանտը գնալու է Պուտինի հետ հանդիպման։ Իրանք ասում են երկկողմ հանդիպում է։ Okay, բայց ով է ինձ երաշխիք տվել, որ դրանից առաջ ասենք Ռուսաստանի, Ադրբեջանի ու Թուրքիայի հատուկ ծառայություններն էլ չեն հանդիպել ու իրականացրել համապատասխան ապաշրջափակման ուղղված աշխատանքները։ Այսինքն մեր Հայաստանի Հանրապետության գերակա ազգային շահը այս պահին ներկայացնող չկա։ Այդպիսի արտաքին քաղաքական գիծ որպես այդպիսին չկա։ Այսինքն շարունակում ենք հանձնվել։ Հանձնվել հողով, հանձնվել բանակով, հանձնվել մեր երկրով։ Հիմա նաև բուհերի շենքերով։ Այսինքն մենք պետք է 100%-անոց զգոնություն ունենանք եւ փոխարենը ինչ որ հիմարի արտահայտություն գելխեղտների մասին եւ այլն, մենք պետք է հարցնենք, որ այս ինչ է կատարվում։ Թուրքիան մեծ թշնամի չի, ոչ միայն Ադրբեջանը չի քնում, Ադրբեջանը ու Թուրքիան հերթով մոսկովյան կարևորագույն լոբիստներին են առնում։
Ես երեկվա լայվում խոսել եմ, ինձ ասում եք երկար է լայվեր, իմ լայվերը երկար են, որովհետև այն խնդիրները, որոնք ես կարծում եմ պետք է մեր առաջնային խնդիրը լինեն, ու մենք դա պետք է քննարկենք, ոչ մեկ չի քննարկում։ Ոչ մեկ չի քննարկում, ինչի է Վրաստանի արտաքին արտգործնախարարը կոմենտ անում Արցախի մասին, Ղարաբաղի մասին եւ խոսում Երակողմ պլատֆորմի մասին, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան։ Մենք ես պետք է խոսենք, երեխեք։ Մենք պետք է խոսենք ինչի է մի հատ եթիմ թուլա աղքից կատարում այս հայտարարությունը, որ Թուրքիան թշնամի չի, որովհետև կան բանակցությունները վարվում են հատուկ ծառայությունների միջոցով։ Մեզ զբաղեցնում են Գալիկ Սողոմոնյան բռնելով, չգիտեմ ինչ որ ապուշություններով, իրանք շարունակում են այս գործը։ Ընդդիմությունը մեզ ասում է, մենք կսպասենք ապրիլի 20-ին ինքը հրաժարական տա, հետո մենք իր դե յուրե հրաժարականը կսարքենք դե ֆակտո հրաժարական։ Այսօր երկու լուրջ ռուսական պարբերականներ, մեկը կոմերսանտը, մյուսը Վաեննա Աբազրենիը, արդեն ասում են, որ եթիմի թուլեն հրաժարականը տալուց հետո ունի այդ պլան A, B, G, D, E, Z, E, в общем, այդ սաղ, որպեսի ինքը մնա ԺՊ եւ ինքն էլ կառավարի։ Ինքը լինի the one and only, единственный կանդիդատ, ու ինքն էլ անցնի։ Ու այս ամբողջ թուրքական շպանան իր մեջքին կանգնած է։ Գրզոն, որը ծառայում է թուրքերին, մեր լավագույն շենքերը, շինությունները, գյուղերը, քաղաքները վաճառելու միջնորդ, անշարժ գույքի միջնորդ է աշխատում, եթիմի թուլեն այդ թուրքի փողով իր ամեն ինչը կապահովի։ Եթե խոսում է բուհերի շենքերը ծախելուց, նշանակում է այդ ոչ ֆորմալ հանդիպումներում, աղքա, ԱԱՑ-յա, չգիտեմ ինչ գրողուսև ջանդամը, արդեն եղել են այդ առաջարկները։ Արդեն ստեղծվում է Հայաստանի վիլայեթը։ Այսինքն մենք թույլ ենք տալու, որ թե ապրիլի 2-ի արտգործնախարարի հանդիպումը լինի, հետո մենք թույլ ենք տալու, որ ապրիլի 7-ին գնա Կապիտոլյան 70-ը Պուտինի հետ հանդիպման։ Ամեն ամիս, նոյեմբերի 9-ից սկսյալ, մենք ունենում ենք այդպես հնգորյակ։ Где-то ամեն ամսի 7-ից 12-ը վաճառվում է Հայաստանը եւ Արցախը։ Ամեն ամսի 5-ից где-то 12-ը, 7-ից 12-ը։ Այսենց։ Ու այս անգամ ինչ, Սյունիքի շուրջ համաձայնություն են կայացնելու, որ մեր տղաներին հետ բերեն, գերիներին։ Ու բոլորը համաձայնելու են, որ Սյունիքը կտրվի Հայաստանից։ Անկախ նրանից, ով ռուսների հետ կամ թուրքերի հետ կամ չգիտեմ ինչերի հետ ինչ հարաբերություններ ունի ու ինչ է մտածում, ով արևմուտքը սիրում, ով չգիտեմ ինչը սիրում։ Դուք չեք նկատում, որ այս ընթացող զարգացումը կարդինալ հակառակում է Հայաստանի շահին։ Բոլոր տեսանկյուններից, անկախ նրանից ով ինչ քաղաքական կուսակցությունից է, ով ինչ եսիմ ինչի է հավատում, անկախ այդ ամեն ինչից։ Որ մեզ ստիպելու են այս պարտությունը, որը ծրագրավորված էր որպես պարտվողական պատերազմ, մեզ հարկադրում են դա ընդունելուն։ Եվ թույլ չտալով այնպիսի ուժի գալ իշխանություն, նույն ժամանակավոր կառավարությունը եւ մյուսը, որը կկարողանա մաքսիմալ արդյունավետորեն բանակցել, միացյալ թիմ ունենալ, ճիշտ արտգործնախարարության, պաշտպանության նախարարության ԱԱՑ-ի միջև ճիշտ փոխհարաբերակցության շնորհիվ ունենալ հզոր բանակցային հենք եւ իջի կանել այդ հայտարարությունները եւ մաքսիմալ Հայաստանի շահ փոկել։ Այդ գործառույթը, որպեսզի մենք կարողանանք այս գործընթացները կանխել, իր վրա վերցրել է Փրկության կոմիտեն։ Ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած ներխորհրդարանական ընդդիմություն կամ չգիտեմ ինչ, ով այս պահին գնում է բանակցում է Կոկոլի հետ, ուզում է Կոկոլի հետ ընտրության գնա ու չգիտեմ ինչ, իրանք բոլորը Կոկոլ են, իրանք բոլորը դավաճան են, իրանք որովհետև իրանց գործողությունները, անկախ նրանից իրանք կամա, թե ակամա, հասկանալով թե չհասկանալով, ձեր գործողություններից շահ է ստանում Թուրքիան, կորուստ է կրում Հայաստանը։ Ուրեմն դուք համագործակցում եք Կիկոլի հետ։ Ուրեմն դուք այս ամեն ինչի մաս եք։ Ուրեմն համազգային մեծ հանրահավաք պետք է լինի մինչև ապրիլի 2-ը, չէ՞։ Մինչև ապրիլի 7-ը, չէ՞։ Վետո ջան, ասում եք, որ կանանցով գնում ենք այդ ակցիան անենք ամսի 7-ին, անասունին շենքից անենք, մտնենք շենք։ Вообще-то նույնիսկ եթե ինքը շենքում չի, արժի շենք մտնեն, այդ շատ կարևոր է։
Вообще-то երբ որ կապիտուլյանտներ են տշում, երբ որ այդպիսի ազգային բան են ուզում արտահայտեն, ճիշտ է շենք մտնելը։ Ոչ թե կանոն դատախազության շենքի դուրս ու ասել, մենք չենք մտնելու ձեր մոտ։ Մենք ձեզ ոչ մի բան չենք ստիպելու։ Մենք սպասում ենք, որ դուք կատարեք օրենքով ձեր վրա դրած պարտավորությունը։ Իրենք կատարում են։ Ոչ թե օրենքով դրած պարտավորությունը, այլ այդ հայտարարություններով, Հայաստանը վաճառելու հայտարարություններով իրենց վրա դրված պարտավորությունները։ Դուք ինչի եք լուր համաձայնում։ Եկեք գերությունից ազատենք արտգործ նախարարությունը, գերությունից ազատենք այդ դատախազությունը։ Ինչի որոշ օղակներ հանկարծ հարձակվում են Խաչատուրովի վրա, Գրիգորի Խաչատուրովի վրա, որտեղ ինքը այնպիսի մարդ է, որը կար այդ բանակցային process-ը այնպես փոխի, որը Հայաստանի շահից է բխում։ Ինչքա թուրքի լամուկ կա, եկել է թուրքի ծրագիր առաջ տանում Հայաստանում։ Այդ շատ լավ ակցիա էր, որ Թուրքիայի դրոշն ենք այսօր վառել, բայց դրանից զատ պետք է այնպես անել, որ ապրիլի 2-ը եւ ապրիլի 7-ը չիրականանան, որտեվ դա հերթական նոյեմբերի 9-ն է։ Հասկանում եք, դուք ուզում եք միլիոն հատ Թուրքիայի դրոշ վառեք, 10 միլիոն հատ էլ Ադրբեջանի դրոշ։ Բայց այն ինչ որ պետք է իրականում, դա կայծակնային արագությամբ մտնել ետիմին հեռացնելն է, չսպասելով ապրիլի 20-ին, որտեղ ապրիլի 20-ը ուշ է լինելու։ Ոնց որ ուշ էր այդ ձեր հոկտեմբերի 8-ին նախատեսված ձեր հանրահավաքը, ուշ է լինելու։ Ու այս բոլոր իրեկետերը, որ ես նկարագրեցի, բոլոր իրար այդ փոխկապակցված են, որովհետև տարածաշրջանում, եթե Չինաստանը մտնում է այսպես բալանսավորող մեծ ուժով, Իսրայելը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Բրիտանիան առանց կասկածի եմ ասում, զս 100%-ով ձեռնամուխ են լինելու այդ փոխհարաբերությունը ամեն կերպ խոչընդոտելուն։ Բայց կա ինչ որ մի այսպես պատուհան, որ դեռևս իրանք հիմա ասեն գոնե առաջիկա տենց 1 ամիս, 1.5 ամիս, դեռ մենք չենք տեսնի ինչ որ տենց էֆեկտիվ միջոցառումներ։ Ուրեմն մենք այս 1.5 ամսվա մեջ պետք է այսպես մտնենք ու վերցնենք մերը։ Ու ոչ մեկ, ոչ Կրեմլի հետ, ոչ այս բաշնյայի հետ, ոչ այն բաշնյայի հետ, թող չսեթևեթի։ Բոլորը հաշվի են նստում ուժի հետ, հարգում են ուժը։ Սեթևեթել պետք չի, ընտրությունների գնալու մասին հեքիաթներ պատմել պետք չի, պետք է ճիշտ ժամանակին, ճիշտ վայրում կատարել ճիշտ գործողությունը, ինչը չի կատարվել 3 տարի շարունակ։ Ձեր առջև թուրքական խունտա է, սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում իրականացրած թուրքական խունտա է։ Եվ որ մեզ բայկաներ եք պատմում, որ իրանց հետ պետք է անցնցում, օրենքի շրջանակներում, գրողոսև ջանդամում, ոչ թե 25,000 մարդով, ոչ թե 35,000 մարդով, ոչ թե 45,000 մարդով, 100,000, 200,000, 300,000, չգիտեմ ինչ, այդ նշանակում է, այո, թող Սյունիքը անջատվի, թող Արցախը ամբողջապես դառնա ինտեգրված Ադրբեջանի կազմում մնացյալ տարածք, որտեղ անմիջապես կբնաջնջվեն հայերը, մենք էլ ստեղ ծափ ծլնգոց մեջը զնգոց, տեսնենք ճանապարհներ բացվեն, չգիտեմ ինչ, ինչ որ մի պա գերիները հետ գան, ու ինչ, ապրեք Երևանսկայա խանստվոյում, ու մտածեք, որ դուք լինելու եք անկախ պետություն, չի ստացվում, չէ, ինչ որ, այդ նկարը չի կպնում, չէ, այնտեղ ինչ որ մի պահ հայտնվում է, չէ, վսյոտկի, ցեղասպանության էլեմենտ, որովհետև Թուրքիան այստեղ այդ հարցն է լուծում, ինքը պոեզիգից բացելու համար չի անում, ինքը Բերլին-Բաղդադ երկաթգիծն էլ կառուցելուց հայերին պայծառ ապագա էր խոստանում, ասում էր մենք ձեզ արևմտյան Հայաստանից, այսինքն արևելյան Թուրքիայից վերաբնակեցնելու ենք ավելի լավ շրջաններում։ Մենք ձեզ հիմա շարասյուներով, մեր ժանդարմների օգնությամբ, որ ձեզ ոչ մեկը ոչ մի բան չասի, մենք ձեզ ուղեկցելու ենք դեպի ավելի լավ ապրելու բնակավայրեր։ Ու տարան ու իրենց սպանեցին։ Իրենք այդ լավ բնակավայրերը չտեսան, իրենք ասում են հեսա Բաղդադ, Բերլին երկաթգիծը, որ անցնում է Թուրքիայով, այդտեղ կապրեք, էս կունենաք, այն կունենաք, ու ոչ մի բան էլ չունեցան։ Այս սա է գլխավոր կետերը։ Սրանք են գլխավոր կետերը։ Սրանք են, որ պետք է քննարկենք, ոչ թե գելխեղտը, ոչ թե միայն բուհի շենքը ուզում է վաճառի, ամեն ինչի հետևում ամեն ինչ կա, ու կգաք կհասնեք Իրանի միջուկային համաձայնագրին, այն ինչի պատճառով իսրայելա-ամերիկյան բրիտանական դրդմամբ այս մեծ զուլումը բերեց մեր ազգի գլխին, ու եթե այդտեղ կա ընդդիմություն, դուք ոչ մի բանի չպետք է սպասեք, ու դուք հեքիաթները մեզ չպետք է պատմեք։
Ես միայն մեկ բանով համաձայն, միայն չէ շատ բաներով համաձայն պարոն Մանուկյանի հետ, նման ուժի դեմ միայն ուժով է պետք խոսալ։ Ես սպասում եմ այդ ուժին։ Այ այն ուժը, որ դուք նկարագրում եք, ես իմ 100,000 մարդ 200,000, ես այդ բայկին չեմ հավատում ու շատ եմ խնդրում, աղաչում պաղատում եմ, որ դուք էլ այդ բայկային չհավատաք։ Որովհետև այս ամենը գիտակցող մարդիկ շատ ավելի քիչ են։ Իսկ այն մնացածին մինչև սովորացնենք, կոտորածը կգա ու կչոքի բոլորի դռները ու ոչ մեկ չի փրկվի։ Ու դա է մեր գերագույն պարտականությունը եւ պատասխանատվությունը։ Բոլորի կյանքերը փրկելը, բոլորիս կոտորածից փրկելը, դա է գերագույն մեր շարժարիթը։ Եվ դա է, որ մեզ միաբանում է։ Իսկ ով որ չի միաբանվում ու գրզոյ է, իրանց պետքա խեղտեք թուրքական բենզինի ու ձեթի մեջ։ Իրանց բոլորին։ Այսքաններ իմ լայվը, այսօր ուրիշ լայվ չի լինելու, եթե համաձայնեք, տարածեք, որտեվ այս ժամին մի քիչ ավելի քիչ մարդիկ են նայում։ Ես ձեզ բոլորիդ մաղթում եմ լավ տրամադրություն երեկոյան ու այդպես փորձեք այս հարցերը ավելի շատ արծարծել, ոչ թե այդ բառերը չգիտեմ ինչերը։ Հաջողություն ձեզ։